Մամ զրո քաղաքական ազդեցություն ունեցող ուժ։ Եթե զրո քաղաքական ազդեցություն ունեցող ուժ էր, ապա ինչու հանկարծ այդպես մեծ լայն հակող փորձեցին երիտասարդների ընդամենը մեկ պահանջը նախարարի հետ հանդիպելու և քննարկելու իրենց առաջ քաշված հարցերը, այդպիսի հակընդդեմ հայ իրականացրեցի, ինչու այդտեղ բերեցիք այդքան ոստիկանական ուժ կարմիր բերետավորներին հասակ, եթե դա զրո քաղաքական ազդեցություն ունեցող ուժ էր։ Ես կասեմ, որ ընդհակառակը, երբ շատ լավ վախենում են հայ հեղափոխական դաշնակցությունից, ինչու, որովհետև հայ հեղափոխական դաշնակցությունը այն ուժն է, որը երբեք թույլ չի տալու երկրի իշխանություններին իրականացնելու ազգակործան քաղաքականություն, երբեք թույլ չի տալու, որպեսզի նրանց որևէ քայլը հանկարծ ու հանկարծ պատարի մեր ազգային արժեքները, և այդ առումով նրանք մենք վտանգ են տեսնում հայ հեղափոխական ուժից։ Չէ՞ որ իրենք եկել են կոնկրետ ծրագիր իրականացնելու, և շատ հաճախ, երբ որ ասում են նրանք ոչինչ չեն անում, ոչ մի ձեռքբերումներ չունեն, ես ասում եմ ոչ մի ձեռքբերումներ չունեն, նրանք իրականացնում են ազգակործան քաղաքականություն։ Եվ այդ իրականացման ճանապարհին առաջին պատնեշը, որ և ամենավտանգավոր ուժը իրենց համար, այն հեղափոխական դաշնակցությունն է։ Դրա համար այդպես լայն թափով սկսել են հայ հեղափոխական դաշնակցության դեմ ինչ-որ ելույթներ իրականացնել։ Ինչո՞ւ հիշեցնում է այս քաղաքականությունը իրենց դաշնակցությունը։ Այո, իրենք պետք է հիշեն երևի, թե հա Լևոն Տեր-Պետրոսյանի վարած քաղաքականությունը և հիշեն նաև նրա ճանապարհը որպես քաղաքական գործիչ։ Ինչ էր ասում Լևոն Տեր-Պետրոսյանը և ինչի առաջ կանգնեցրել։ Բայց մինչ այդ իրենց հաջողեց դաշնակցության ուղարկել, բան չեք պարտենում, որ ինչ-որ բաներ կրկնվել։ Սնդրեմ, պարտեն Պետրոսյան։ Դաշնակցության 130-ամյա պատմության մեջ ամեն ինչ էլ եղել է։ Վերջի օր սա ասենք նորություն է դնելու կամ չգիտեմ։ Նաև չասեմ, որ նախապատրաստված է այս բանին, որ մենք մի իշխանություն, որը թվում է խոստացել է, որ երկրում պետք է լինի համերաշխություն, հարցերը պետք է քննարկվեն այլ հարթակներում և այլ։ Բայց եթե, ինչ ասեմ, իշխանությունները շարունակեմ, կնախընտրեմ պայքարի այլ մեթոդներ, դաշնակցություն միշտ է պատրաստ եղել և դիմագրավելու և հակահարվածելու և իր կեցվածքը պահելու։ Անդրադառնալով վերջին իրադարձություններին, ուզում էի նաև որպես լրագրող իմ խորհրդի շնորհակալությունը հայտնել մեր մամուլի գործիչներին, լրագրողներին, դեկտեմբերի 3-ի այդ իրադարձությունները, չգիտեմ, գնահատական ասեմ, ուղղակի ասեմ, շատ լավ ներկայացնելով, պրոֆեսիոնալ ներկայացնելով և ակտիվորեն, ուրեմն, համարյա կադր չկա, որ դուրս է մնացել, մի խոսքով։ Եվ արդեն ոչ միայն դա պարզվեց մեր երիտասարդների ուրեմն հարցն է, մեր երիտասարդների հատուկ հետապնդած նպատակն է, այլ նաև ոլորտի և հատկապես հայագիտության ոլորտի մեր գործիչների և երաշխավորների ուրեմն մտահոգող հարցն է։ Այնպես չէ, որ դաշնակցական երիտասարդներն են առաջինը կարդացել կրթության, գիտության և մշակույթի և սպորտի նախարարությունում մշակված այդ նոր օրինագիծը, ակադեմիական ինստիտուտները, մեր գիտությունների ակադեմիայի հայագիտական ամբիոնները տարբեր համալսարանների արդեն իսկ քննարկում էին հարցը, արդեն իսկ կար դժգոհությունը և նորից կրկնում պատահական չէ, որ մեր ուսանողների մեր երիտասարդների հետ, դաշնակցության հեմի երիտասարդական միության ուրեմն երիտասարդների հետ, նրանք էլ ուրեմն նույն հարցերը այսօր բարձրացնում են և անհանգստանում են այդ նույն հարցերով։